Փետրվարի 9-ին Ադրբեջանում անցկացվեցին արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որոնց արդյունքներով հաղթեց իշխող Ենի Ազերբայջան կուսակցությունը։ Ադրբեջանում նման արդյունքը սպասելի էր, քանի որ հիմնական ընդդիմադիր ուժ հանդիսացող կուսակցությունը բոյկոտել էր ընտրությունները, իսկ մյուս ընդդիմադիր կուսակցություններին պարզապես ժամանակը չէր բավարարել, որպեսզի նրանք կարողանային պատրաստվել եւ նախընտրական քարոզարշավում ակտիվություն դրսևորել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը դեռևս չի հրապարակել վերջնական արդյունքները, սակայն նախնական տվյալներով Ենի Ազերբայջան կուսակցությունը նոր խորհրդարանում կունենա 72 մանդատ։ Եթե ընդհանուր դիտարկենք նոր խորհրդարանի կազմը, ապա 125 հոգանոց խորհրդարանում փաստացիորեն ընդամենը 43 հոգին է փոխվել, ինչը կազմում է մոտ 35%-ը, ցույց տալով, որ բարեփոխումների եւ երիտասարդացման քաղաքականությունը, որի մասին այդքան բարձրաձայնում է իշխանությունը եւ հենց նախագահ Իլհամ Ալիևը, այս պարագայում կարծես թե չարդարացրեց իրեն եւ ժողովրդի այն հատվածը, որը հավատացած էր բարեփոխումների, համոզվեց, որ որևէ արմատական եւ շրջադարձային փոփոխություն տեղի չի ունեցել։ Ընդդիմադիր կուսակցությունները հայտարարություններով հանդես եկան եւ պահանջեցին չեղարկել ընտրությունների արդյունքները, քանի որ ընտրակեղծարարությունների մասին բազմաթիվ տեսագրություններն ու նկարները, որոնք տարածվել էին համացանցի ադրբեջանական տիրույթում, կարելի էր բավարար համարել հասկանալու համար, որ ընտրությունները մեծ մասամբ անցել են ոչ արդար եւ թափանցիկ պայմաններում։ Սակայն հենց ինքը նախագահ Ալիևը հայտարարեց, որ դրանք բավարար չեն ընտրությունները ոչ ժողովրդավար եւ ոչ լեգիտիմ համարելու համար, իսկ մյուս ընտրակեղծարարության մասին փաստերը կհետաքննվեն։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը արդեն իսկ չեղարկել է 4 ընտրատարածքի արդյունք եւ դիտարկում է մոտ 10 ընտրատարածքում տեղի ունեցած կեղծարարության դեպքերը, որը ընդդիմության գնահատմամբ պարզապես լարվածությունը նվազեցնելուն ուղղված քայլեր են եւ ոչ իրական քայլեր։ Ընդդիմադիր կուսակցությունները, որոնք մասնակցել էին ընտրություններին, մասնավորապես Մուսավատ եւ Հանրապետական այլընտրանքը ռեալ կուսակցությունը, հայտարարեցին, որ փետրվարի 16-ին պատրաստվում են հանրահավաք անցկացնել իրենց բողոքն արտահայտելու համար կեղծարարությանն ու ոչ ժողովրդավար ընտրությունների անցկացմանը, սակայն Բաքվի քաղաքապետարանը մերժել էր ընդդիմությանը։ Միայն թե ժամեր անց Բաքվի քաղաքապետարանը փոխեց իր որոշումը եւ թույլ տվեց, որպեսզի հանրահավաքը անցկացվի Լոկբաթանում, այլ ոչ Բաքվի կենտրոնում, մինչդեռ ընդդիմությունը հայտարարեց, որ այն այնուամենայնիվ անցկացնելու են հենց Բաքվի կենտրոնում մետրոյի մայիսի 28 կայարանի հարևանությամբ։ Ադրբեջանում իրենց բողոքի ձայնը բարձրացրին նաեւ տեղաբնիկ ժողովուրդներից թալիշները, որոնք նույնպես պահանջեցին ընտրությունների արդյունքների չեղարկում, քանի որ երկրի ինչպես մնացած հատվածներում, այնպես էլ հարավային շրջաններում, որտեղ հիմնականում թալիշներ են բնակվում, ընտրվել են այնպիսի քաղաքական գործիչներ, որոնք երբևիցե չեն խոսել ազգային եւ էթնիկ խնդիրների մասին ժողովրդի, ինչը թալիշների համար, ինչպես գիտենք, բավական լուրջ հարց է Ադրբեջանում։ Խորհրդարանական ընտրությունների արտահերթ նշանակման մասին հիմնական մեկնաբանությունների մի մասն էլ ուղղված էր Փաշաևների, այսինքն մասնավորապես Մեհրիբան Ալիևայի թիմի ուժեղացմանը խորհրդարանում, սակայն ընտրությունների արդյունքներով դա եւս չարդարացվեց, քանի որ Փաշաևներին հարող գործիչների թիվը բավական փոքր է խորհրդարանում եւ ընդհանրապես ընդհանուր խորհրդարանում ներկա փուլում 31 հոգին արդեն անցել են թոշակի տարիքային շեմը, այսինքն այդ երիտասարդացման մասին խոսակցությունները եւս իրենց չեն արդարացրել։ Ընտրությունների լեգիտիմության վերաբերյալ հնչած միջազգային կարծիքներն ու տեղական իրավապաշտպան կառույցների կարծիքները կարելի է երկու մասի բաժանել, այսինքն միջազգային դիտորդների մի մասը գնահատեց, որ դրանք ժողովրդավար են անցել, սակայն ավելի իրական եւ օբյեկտիվ գնահատականներ եւս հնչեցին, ինչպես օրինակ ԵԱՀԿ-ի եւ ԵԽԽՎ-ի հայտարարությունները, որոնք նշեցին, որ դրանք չեն համապատասխանում եվրոպական ժողովրդավարության չափորոշիչներին։
եւ բացի դրանից հիմնականում ժողովրդի բողոքի ձայնի լռեցման եւ լրագրողների աշխատանքի խոչընդոտման ուղղված իշխանությունների քայլերը եւ ոստիկանության բռնությունը եւս խստորեն քննադատվեց եվրոպական մի շարք կառույցների կողմից։ Ընդհանուր առմամբ Ադրբեջանում նախընտրական քարոզարշավը բավական պասիվ անցավ, քանի որ ընդդիմությունը, ինչպես նշեցինք, բավական անպատրաստ էր եւ չուներ բավարար ֆինանսական միջոցներ, բացի այդ պետք է նշել, որ հանրապետական այլընտրանք ռեալ կուսակցության առաջնորդին ի հակառակ մի այդ որոշմանը այդպես էլ թույլ չտվեցին դնել իր թեկնածությունը, չնայած որ ներկա փուլում այդ կուսակցությունից մեկ հոգի կարողացել է մանդատ ստանալ խորհրդարանում։ Այս խորհրդարանական ընտրությունների ընթացքում եւս ստեղծվել էին վիրտուալ ընտրատարածքներ, որոնցից մեկում էլ Խանքեդի կոչված ընտրատարածքում էլ ընտրվեց Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայն կոչված ՀԿ-ի ղեկավար Թուրալ Գյանջալիևը, որի ձայների եւ ընդհանուր քվեարկության արդյունքներն այնքան էլ տպավորիչ չեն։ Այսպիսով Ադրբեջանում անցկացված ընտրությունները եւս մեկ անգամ փաստեցին, որ իշխանության կողմից բարձրաձայնվող փոփոխությունների եւ բարեփոխումների մասին հայտարարությունները դեռևս միայն խոսքեր են եւ առնվազն կարճաժամկետ հեռանկարում Ադրբեջանում որևէ լուրջ փոփոխություններ տեղի չեն ունենա։